Գրգռվին հյուրանոցի կիսական շենքի բակում տեղադրված Լեռնային պարկ խմբականդակի շուրջ ժամանակին սփյուռքահայերը շուրջ պար են բռնել, իսկ Արցախ մեկնող ազատամարտիկների ջոկատները երթվել են այդ արձանի մոտ։ 1984 թվականին հենց այս մասում տեղադրվեց Տիգրան Արզումանյանի Լեռնային պարկ խմբականդակը։ Այն այսօր պահպանվող հուշարձանների ցանկում է, սակայն Լեռնային պարկ հուշարձանի երեսը վաղուց շատերը չեն տեսել, քանի որ Դվին հյուրանոցի տարածքը մոտ 10 տարի անձեռնմխելի է։ 2012-ի կողոպուտից հետո հյուրանոցի կիսական շենքի բակում պղնձե արձանախմբից միայն գլուխներն էին մնացել։ Դա հնարավոր էր տեսնել միայն ցանկապատի անցքերից։ Մոտ 10-ամյա գերությունը սակայն ավարտված է։ Արձանախումն այժմ Գեղարվեստի կոմբինատի տարածքում է, սպասում են օրոքման։ Քանի ես առողջությունս ներում եմ եւ կարող եմ վերականգնել, իհարկե պետք է վերականգնեմ, որովհետեւ իմ սիրված գործերից է, այդ քանդակը Երևանում սիրված քանդակներից է, խմբակ քանդակներից է միակ։ Տիգրան Արզումանյանը 2 տարի միայն հեռվից է տեսել իր ստեղծագործությունը։ Արձանախումը վերականգնելուց առաջ նախ փորձում էին վերականգնել սեփական հիշողության մեջ նկարների միջոցով։ 73 թվականին, երբ որ ես այս աշխատանքը ցուցադրել էի, դրանից հետո անընդհատ այս պար աշխատանքով զբաղվել եմ։ Մի չեվ տեղադրել է 84 տիպը, դե պատկերացրեք, 11 տարի անընդհատ այդ պրոցեսի մեջ եմ եղել, եւ քանդակը եթե վերանար, նշանակում է այդ տարիները ոնց որ կորած տարիներ լինի։ Քանդակագործը 30 տարեկան էր, երբ ստեղծեց իր կյանքի լավագույն գործերից մեկը, որը դարձավ նրա այցեքարտը։ Տիգրան Արզումանյանը ափսոսում է, որ մի ամբողջ սերունդ այդպես էլ անհաղորդ մնաց Լեռնային պարին։ Կասկած չկա, որ կվերականգնեմ, որովհետեւ ես պատրաստական եմ, իսկ միջոցներն էլ տրամադրվելու են եւ կվերականգնենք, ինչ ոչ մի դժվարություն չկա։ Հուշարձանի նորոգման ծախսերը խոստացել է հոգալ Դվին հյուրանոցային համալիրի տնօրինությունը։ Համալիրի փոխտնօրեն Տիգրան Սայեդյանը ցավով է խոսում արձանի ճակատագրի մասին, սակայն հիմա լիահույս է, որ այն կվերականգնվի։ Ունենք արդեն պայմանագիր հեղինակի հետ, ով ժամանակին պատրաստել է արձանը, ունենք համաձայնություն, թույլտվություն քաղաքապետարանի հետ, տեղապահին ուղարկել ենք արդեն իր կոմբինատ, հեղինակի կոմբինատ, որպեսզի վերանորոգվի։ Քանդակագործը մտադիր է արձանախումը նորոգել 5 ամսվա ընթացքում եւ վերադարձնել ոտքի կանգնած եւ հաղթական Լեռնային պարը։ Արման Մալխասյան, Միքայել Թումանյան, Յամալ Ղաթական։